Դե նախ ի՞նչ եք հարելը, ձեր ամուսնությունը խորհրդանշող մի բան արա, որ ես էլ ասեմ շնորհավոր։ Հա։ Ֆոտո չի սա վիդեո։ Հա։ Վիդեո։ Այո։ Շնորհավորում եմ սրտանց։ Լուսան ջան, ուրեմն ասեցիք, որ հայ աստվածների մոտ Մայրիների մոտ քրմական կարգով, հեթանոսական կարգով 1700 տարի միջումից հետո մենք Արևմտյան Հայաստանում, Նեմրութում ծես արեցինք, հեթանոսական արևածագը դիմավորեցինք, ծեսից հետո քրմերը իրենց սրով բանի կրակի առաջ իրենց սրով Մեկի փորի մասում գուբի նման բան կար, պղնձը։ Ճիշտ է, նկարի մեջ կար։ Հա։ Շատ շնորհավորում եմ։ Ձեր երկրորդ ամուսնությունը հայկական ավանդույթը։ Հա։